Այս արև ոտու գեղեցիկ տեսարանով հարգելի ներս, ձեզ ասում եմ, բարի լույս, դանիս ենք հասնում իմ լոգասենյակ, որի ձերպեք էլ չեմ ամաչում, իմ համար հավեսին սիրուն, ոպա, մեջ տատիվս, վլոգներ եմ ուզում նկարահանեմ, ուրեմն բերում եմ, դեռ չեմ կարողանում, այս չեղացես լրիվ բերեմ, բերկացնեմ, խոսքս խնամքի միջոցների մասին աշտատիվից տեղը ուզեցա մի քիչ այդ բարձրացնեմ, դեմքի մի ցելի արջուրն եմ մոռացել բերեմ, բայց ոչինչ, իմ առավոտը այսօր սկսում եմ ինձանով, առավոտ արթնացել եմ, ցնցուղ ընդունել ու տեսեք մեր հայելին այսքան մասով չի քրտնել, քրտնելա այս կողքերը, այսքանը բաց է մնացել, որ մարդ ես էլի, պետքի դեպքը ճիշտ լինի, հիմա մազերս դվացել եմ, տեսնում եք ներկելու ժամանակն է, բայց հնարավոր չեմ ուզում, որովհետև առիթ ունեմ այդ ժամանակ նոր կներկեմ, որ այդքան քիմիան գլխից չկտնի ու չկտնի, գոնե մի քիչ խուսափենք, որ ճիշտն ասեմ, փորձարկելու եմ առաջի անգամ, այս այն փորձարկելու, ուզում եմ, դե լավ, արի, հելա փորձարկենք, այդ լծել եմ ձեր սափի մեջ, ու չող կակոչվածի հետ, ուզում եմ սենց են դիվուզի թատիկ որելներ, դրանով ավելի լավը կլներ, ու էֆեկտիվ ոնց հասկանում եմ, բայց թե սենց էլ, երևի թե իրա էֆեկտիվությունը կերևա, այսով որ ուզում եմ մոգրի էֆեկտ ունենա մազերս, հելա տեսնեմ որ քանովա ստացվելու, այսօր համ քաղաքապետարան գործ ունեմ, որ պետք ա գնամ պարտադիրից պարտադիր, համ երկի ենք, համ էլ չգիտեմ, լիկը գործեր, մի հատ գրարումների բաժնում կգրեք էլի, ճիշտ եմ անում, սխալ եմ անում, ես առաջի անգամ եմ իրան օգտագործում, միշտ գնացել եմ վարսահարդարի մոտ, գիտեք ինքը դիֆուզա արել, բայց մի չեմ ուզում այդքան, գնամ ու անեմ մի բան, որ կարամ ես ինքսել անեմ, ձետաքրքիրան ստացտելու է, թե ոչ, կստացվի, չի ստացվի, առաջ աստաց, մի մտացում եմ, վեն պահեմ դրեն, չպահեմ, այդ չեմ կարամ կողնարաշվեմ, ինչ անեմ, որ ճիշտ լինի, այսօր շատ սիրում, հավեսով շալվար եմ հագել, նոր եմ վերցրել,
Ich habe gegiteg, jetzt mein Mordit war ich nicht schämmerzen. Schaut, was war der in vorwärts nehmen. Dann jede war nichts. Dann tschka. Und dann wird jede war nichts. Und mein Mess, ich habe gar kurz was mehr. Und genau, und sonst. Chichichwi, rad esnam, gelni ten zman. Te voč. Aha, vonsor te echav, gitek. Kaloga elfen pa, eles ki ani mastelni. Toh elej mazeres, bolhas nekisačor astičani. Unor. Արդեն անեմ են, ինչը ես եմ ուզում։ Ես պահին լոգասենյակն 17 աստիճանը, ծիցատալիս հայելիս, հենով, իննանցիցն չորսամ, ու Հայելի սել ծիցատալիս 17 աստիճան։ Հատեսնենք ինչ առնելա։ Հնելու մի բան թե ոչ։ Իրանք խոշոր ապամիկներով սանրա, այն լավ մանրը չի, իրիկ ունը սպիտակ սիրուն տվացք է մարել, այսա դա եմ պարելը, Հանդ մի հատել ստաց է ծավել սավել եղա։ Դեմքիս մի ծելի արջուրը մորացել եմ բերեմ, ես ավոր գնամ եվացնի հետևից, դա էլ կբերեմ, ճիշտադեմքս մակրել եմ, Սկրաբով, սիրոն, հաճելի ձևով, կույճակնեմի ուղարկած սկրաբն եմ ոգտակով ձել, ու շատ-շատ լավնա։ Այս ես վես։ Այս մազերից վտանգավոր բան չկա չէ, որ կարակոյուղիտն եմ սկացանի, սարսապես ովնչից ես դեր կոյուղի պճացնելով, մի հատել ձրքերս լավ մնայնա, ոխոյ, աստրաշկան, շնորական է։ Հաշատնեմ հետ սենձերը, որ մի հատ ջուր խմեմ, համեսով, ջոն, ու ուզում եմ ծույց տան, տեսնեմ ոնց եմ ծույց տալիս, թե չի երևան։ Ահա, ուզում եմ ծույց տամ, ինչ եմ հակել ես
Երևանից գնել եմ Տաբատ, շատ սիրուն է, շատ լավն է, ինձ որ շատ սաժեց, հելը նա այդ շտատիվս ոնց եմ հարմարացրել, եսա գնանք դեհակի հետ, այս Տաբատն եմ գնել, ինքը ջարդած, մենք իրան պլիս ենք ասում, հեն, նա անկյունից տեսակ, ոնց ծույց տվեց, շատ սիրունա, կարևորը ես հավանել եմ, ընգիտեմ ասելու եք բարով մաշես, ես էլ ասելու եմ, շնորակալություն, էդ հակար, ասիս, բեր, Այդ հանի սրտիկս, բարելույս չես ասում։ Բարելույս ինսրացիարի պաժանովուր է, ինձ նվել ուղարգել տուրանով։ Համպերի, կարաշ չէ։ Եստեղ մեր անկողիններ, նա էրեխ եք ճան շատ շատ եք ասում, են չի Ալեքսի անկողին ժամանակավոր է այս սենյակը, մի հատ Ալեքսիս շորերից հանեմ, ան Ալեքս ճան, այս էլի կանաչունի, ես ձեպի կանաչուր պտի հակրե, չէ, ես սպիտակը հակի, կանաչըտ հանի, դիրաթորին, Ալեքսիս սենյակը այս տեղ առնելու, Այ, հեսա, ստեղից հանցքերը կա, հակի մայք էտ, հրետ դրացա, գիպսակարդոնով կտրելու ենք, ու դարնալու է սենյակ, մին ենչա սենյակ իմար, այս քանը լրիվ բավական, աստացվում է, որ պալմայի մոտից մինչև պատը ահագին տարածությունը, բայց թե դա ժամանակի հարցա, այնպես որ կարևորը մահճակալներ, հակար, պես որ նվեր տեն ուղարկի, չէ բա, հասկացանք, դե գնա, չէ բա, հա, գնա, գնաց իր լվացվելու, ու իչանք ներքև, պրծի երկից կուշանանք ու կլնենք խայտ տարակ, շատ, ընտիր, մի անգամից, էխեք, այս, Այուսակս եմ վերցնելու, մի հատ շոր է ես էլ, Ալեքս! Ոչ թե չես ծաղում, շատ ես ծաղում, տղա! Այս պուչիքն է, աղպա, իրիկ ուզ է բող սրանով հանտաբատս է սրամեջ, համեն հետը դուխին, ենց պաներ էի բացացվել դեղ է, ուսվա մնացել է, որ ես ունեմ իմ ես կանաչորին համապատասխան պայուսակ, հետա հմինա ենք, ինքնա որ կա, հետաքրքիր էր, լավ էր սազեց, իչանք ներքև, դա վարեցիր, Մամ, միրով է բարուսակոս, բարուսակս տասավար, որ երկից ուշանանք, լավ, ու լավ եղանակա, ու իշիր,
Լավնստում եմ։ Լաբրնի փուչիկները, փուչիկները։ Ուտարկցի ախտը, իչի տարկցի ախտը։ Ձողն է բռնեմ, թե պետք չի։ Չէ, ձողը ես ինքս կբռնեմ։ Դե դնա դնամ սունկիս մեզ, որ ինքեր կանեք, մեզ երկիս չխանի։ Դնում եք ոնցա, ոգևորվում իմ տղեն ու գնում երկի, եկ էր մի հատ յանանք ուն բակի մաքրությունով, երեք շատ եմ չարչարվել, բայց արդյունքը գոհացնողա, ամենայն դեպս իմ համար, յանանք մեզ գեղեցկուհի վարդով, ասեք որ հրաշքա, այս բոլորը մեծ սիրով նվիրում եմ ձեզ, առաջ գնանք, այն քանել հովա է շալվարի մեջ, համբեր ես, այստեղ ունեմ այս օրանջ սիրուն վարդը, ինչքան նուրբ ու սիրունա, ու տեսեք տաղավարն եմ ընտիր սիրուն մաքրել, այս արանքի քոլերը, ես ուզում դի երկ տետը վերցնել, գնում ենք, այս արանքներն եմ այս ենց մաքրել, բլբլացրել, հլահմի դուք այս վարդիս մեծությանը, հա, նայեք, հլա, ձերի սապը չի հերիքի, որ տենակ, թե ինչքան մեծա, բայց ինչքան ծաղկվե ծաղիք մետ, հա, բայց ոնց որ ես որանց եպ չկա, այս որ վարդնա, ինչ գույն վարդնա, կար, կարմիր, կարմիր, այի գնանք, հատ դե երկի տետը դնենք, ես աշխարհով, աշխարհն աշխարհով, ինքն իրա երկով, դավեմ ես հրախկուի պես մաքոր, հա, դե արի գնանք, որ ընկեր կանեն մեզ երկիսվի շուխանի, ահա, հիշում ես չէ ինչ ասել, ասել աչը սովոր ես չգավ երկի, բայց ես դավ է երկ հրախկուի պես գնացինք դեպի տուն, այստեղ էլ զանգակներ եսա ինձ աչկով անում, ձեզ էլ հետը ես աշուտով կբացվի, մտնենք ներս, ահա, ասեմ որ շատ սիրուն էլ ստացվել ամազերս, մոգրի էֆեկտով, շատ լավնա, չգիտեմ, այս ախըցիկը որ կանով ավիկսը, բայց շատ սիրուն աստացվե, մենակ սրանք չի տե սիրուն, այդ էլ ոչ ինչ յոլակը տանի, հիմա ստեղ էկինայում են ամենա սիրած պահը, որ ասում է, չէ, ես չեմ, այդ է թող մնա, որ տատ մեկ ամեր, մեր սարեն մեկ ուն չեք ավ, բայց ոչ ինչ, որ չկար մենք ուտեղ մենք, մենք ես մա, որ դու ստան կտնան վիրակով ստեղ մենք, ինչ կան ենք, երկի տետերի դրիս, հա, լավ երկեցի չէ աղտնում տես մակում, հա, բայ ինչ արի, իսկ նարդենք ասը մի հաց էլ հանիմ, հաց, բրա հաց, ընտեղը, սեղանին եմ դրել, հիմա էլ ինչ առավոտ ասնեմ կարողա, ամեն դեպքն կապեմ էր էր խեքվում, սեք կարծում, թե չէ, չէ, ուղակի է շոքի հետ, մի տեսակ, լրվայն անում եմ թապած մազերից, սովոլեցի կապատինով, համի էլ թապած մազերից եմ նրվահանել նմ մի այլ կարգի,
ამეცით აწვანებს. ხა, მოკლა. ეს დათიშის ნერჩი მოვანო გალექსის ასნებს გვექცნენ. ხა. ეფეთ მოასახეს ამცნემ. მე კეთჩეს გეშასნეს ბორიარაკელ არფენ. გედაგელც გარფენ. ვოჩკა? ჩა. რჩატსელა. ვოჩკი გეკნა პარსენე ბანერიც გარნენ. ბანერიც გარნენ. აბორ პარკი რასკაე, დრაბა ერაკ ჩკა. მოკასახ მოსკოს ეს პარახურაკ პარახურაკ так им чем хитро им ремон не видим как мы не видим как сор вот нам так одни поезд но сейчас ну тогда посмотрим как сам стоит и не хотим а вы пить что ли იმამი ჰაცრჩუ მე უძსთან ჩალის აბოლოფეთე პეტრე თავაქელეს ჰა დობრახნა სულმე შენს გოლოფეთე ბაღაძინ გუშტა ჩაპ გორცეი მომანელუმ ჰამ ქაღაკაპეტალონ ჰამ არეფტურ პაპაი დაბაც აკნოსნერე დადნესალეს Թե չէ պապան մեղանում է։ Հասկացանք։ Բայց դու ուտացնել եմ մողուցները։ Դու կարաս։ Ես շամ կարա։ Դե ուրեմն մնացած։ Ես մոնջի ես սուտա ուտեմ։ Ենք։ Ենք շոկ հա։ Ենք շոկ։ Պատկերացնում եմ Երևանը ինչ կլինի։ Բայց թե շոկից գնաց չկա։ Խոսքով։ Ահա, դուրս ավ լվացքս պտտելա, հա։ Հլա եմ սիրում պրած լվացքին, ոնց եմ ես սիրում սպիտակ։ Հա, ոչ ինչ։ Իմ սպիտակ լվացքի համար խեն թանում եմ։ Մազերս ասեք, որ շատ սիրում ստացվեց։ Ինձ որ դուրակալիս ինքը մոգրի էֆեկտով, ես վերևներն էլ իչած պկված չեն։
ես տարբերակը ինձ ավելի դուր եկավ, որ ճիշտն ասեմ, երեկ ամուսնուս հետ խոսում եմ, իրոպե, երեկ ամուսնուս հետ խոսում եմ, կերաս Մայաննա, անցա Ալեքսը, իմ առած ակնոսները չի դնում, այսօր դրելա պապատես, դեղ մի ասա ասելիքը։ Շատ սիրալի բաժանորդներ, բարի լույս ես, որ սպավում, մենք հեմ վլավքում, գնում ենք երկի, հետո, հետո գնում ենք տատխանութ, հետո այս կատի շիշը տարիսնեն կործյով, մամ են ապել ենավտոր, չի են ձյադիր ենավտոր, չի է լանայի երկ որ ենավտոր որ կնան երբար իմա լավ սամակատ կարնել։ Դու սամակատ ունես, այդ որ տունգանք է կշես։ Բայդ ոչ ես, որ պոստերամ ես ինք սկարնել սամակատ։ Պետք հա իմ գործերը մինչև մեկը հասցնեմ, որով հետև մեկին մի հատ էլ ժողով ունեմ։ Ես կոյքան թե գնացը։ Չէ, դու կգասնան այանստը։ Մեկա ասմ են խովքու ուժ ունի, չէ, մագնիտ կոսմեցիկի ծառած պայլն եմ կսել, ենք անեմ դինեմ այդ հպետական մարմինների կրները, մեկ է տեսակ մի սիրունով սի աշխատելը։ Արդեն վաղտա, արեմ եմ ամեքսին մենակ թողար։ Չէ, ունեմ, առել եմ ապտես։ Չէ, ունեմ, ապտես։ Հալի։ Հա, բաժվատեց հանա պարտեց։ Հա, ուստեղ մեզ տավարի միս էին առաջարկը, մնդեղ են պայտերը, որ նկարեցի, հետ որ սենց դնում ենք մայթերին, այսինքը խորովածի սեզոնը համար ենք բացված, ձորի։ Ալեքս, Ալեքս, ծորի սեզոնը համար ենք բաց, բաց։ Պեսնում եք մեր կենտրոնականը երուզերի մեջը, 11-10-այս պահին, ու տաբատիս հետ համագրել եմ, այս բասանուշկաները իրանց կարիից էի գնել, շատ հարմար են, շատ լավն են։ Բայց մեկա սև ամպերը կան ու կան, գործ է շուտ վերջացնեմ, գնամ լվացքը շավակեմ։ Ալեքսիս, դա տես բացում, ալեքսիս կլոցից հետո, որ մի ատլավ տեղը տեղին թե ոպյոց, տաք, գնանք տեպի թաղաքապետար, հեկար ալեքսանդը, ավիտե, բաց, կալիս ես ալեքս բանա։ Հարձը։ Հետ մենք շոքա։ Ակնոսները դուրա։ Ակնոսները։
Ոտներս կարո՞ղ է դել թողիր։ Չէ։ Չես ինքիս մեջ։ Դեդի աչկերիդ բաց չգնաստի։ Ահա գիտե։ Մամա ջան, ես երբ տեղը ակնեմ։ Դե բադին։ Մաման քեզ ջան։ Ես չեմ թողի, որ թողնայիք ու վերցնեիք։ Շատ ապրես։ Ինչնաց։ Արի անդեք ծառս բռնի էլի։ Մամա։ Հա։ Ես ապրես այս յուկան, ես համբերի։ Այսօք էլի դες մեր սիրուն հրապարակով տանեմ։ Եկեք միասին գնանք։ Աս օխայ խոտը հնձել են։ Այն անուշ հոտը տա, ոնց եմ սիրում այդ հնձած խոտի հոտը։ Այդ ոնց է փոսեին է չկա։ Լցվել է հրես բանես։ Օխայ։ Հիմա գնամ քաղաքապետարան։ Չէ, գնում տատի խանութ։ Չէ։ Բայց մենք տատի խանութ պետք է չգնանք։ Դու գիտես որ քո ուզելով չգնամ սկզբից իմ ուզելով արն։ Ու մի հատ մուտքը ուզում եմ ցույց տամ, Վարդաստան, Բուրաստան, հլա այն ծիրում է, ոտը ծիրում դել։ Սրուտ ես Վարդերի համար չանջատեցի տեսախցիկս։ Շարժվի։ Այն սիրուն այդախակ, բավան շչը հիանաս։ Այն համի մտնակ։ Այս այդախակ, այդ ես գործը։ Այդ բաճը գնանք, միտ թարնենք ու նոր ուչնենք։ Իչնենք։ Ես մի քիչ մտածում եմ, որ ես չեմ։ Հա։ Ամենը։ Ոչ։ Գնանք այսօ։ Գնանք։ Մամայի մոտ չենք կարող հասնենք ու վсё։ Դենց ես գնամ։ Դե դու ես։ Ես ես ենց, ոյ թանդել են ես կոմերը, չէ կպնես հետ ասվալտի մեջ կնգնև, չէ տրոր ես ասվալտը, դե սաղավիր էլ են, սարդում եմ, չէ տրոր ես ասվալտը, կող կող գնաց, գնացին։ Ես ես շորի բազար։ Հա, շորի խանութային չպոր։ Հա։ Ոնց աննկատը։ Ոնց ա նկատը։ Այն է, շորի խանովանի ես եմ սիրում, ինչքան շոք, հա։ Ակնոցը տուր ա, բալա։ Չկործին ես ակնոցը տուր։ Գնացինք մամա ես մատել, հա։ Ձկ ձկը մենտատը տուր։ Այս ալված կս հավակեցի։ Ադեք ես գնաց հալև անտան։ Ես է գնամ ժողով։ Ակտով ստացվեց մազերս, շատ մեկ-մեկ կարելի է անել, ու դավ ես կալ։ Ակտ
գնում ներս էլ չտվի, բով հետև ժամանակը չեր հերիքը, մամայի մոտ լավ ծկծկած, չեր ուզում գար, նեղվեց, էլ այստեղ. Հայցյան, դունեմ եք էլ շոգած, դրսում լավ, լավ շոգամ, այս ինչ էր, իհատ ինչ ենք անում, այս համոտ մրքերից ենք էլ սավարել էլ, ենք զոր եմ առել, իլաս, այդ էլ այս ենց համող սիլը, ստենայք չամով, խոշոր լավը, նկարատ սիլան այս եմ, ուտապում եմ մի քանի բան կայր, Սիլանը կան պոտ կարելի անել, ականույն համովը, ընտիլ, ակեք միասին հանտես ենք, դնեմ ես դրամոց, հետիր, դեցրուկ ու ճաշակով, բարանի ներ չկա իշկ, հաշկաց եմ, Ես տուր ընձել է, համովա, հելա մի հատ տեսեք այս ինչ հատավուզում, սարսապելի տակուր, եսին ինչ խոշորության, Վայ, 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 տավիր իսա, հումա, ամպերը սեր, սեր, հումեն դոնայ, հելա, հելա, տաստութի խոշորությանը, հելա, նայն, նայն, տաստութ, նայն, այդ տարակությում, առաջինամ կթերջվեմ, այդ կեզ եղանակ, գնացինք տուն, ստեղ բարձացալու սամութ պագեցի, հակուստը սպոխեցի, մի խոսքով, մեր ինգայի հետ էի խոսում ասի նկարը, ինգա, հեկա ես, ոյ երեխեք ճան, նենց էլ ավեկավ, նենց կարգուտ, այս խեղջ գյուղացին, էլ ինչ կունենա,
Ես չգիտեմ ինչ կլնի, հնա ոնց ա սպիտակը, հնա ստեղ, հնա, թե ծառերին մի երկու տան ձնենք, էդ էլ հաստատ տվեց, շատ տվեց, ավիր էք, ոխ, վարդեր է շարթելա, վայ, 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 վարդեր է շարթելա, էլ օրանջ վարդը սխպելա ջարդը, բախ, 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 հնա ես ինչ հակատարվում, խմցենք, հայս առակություն, հուր, բատ եղանակա, ու դեր գոնե լավա, հմի անձրևա գալի, ոչ թե կարտուք։ Ուրեմը, բա վականին ու շամ, իննը անցա ես կասեի, հա։ Հլա նայեք դուք կարկուտից մնացած շերտը, արդեն քանի, չորսի ժամ անցելա սարսափելի կարկուտից, բայց այս մթության մեջ էլա, շերտս են սպիտակ, Երևումա, ճիշտա կարկուտից հետո օզոնը շատ ալնեմ, օդմաքուր ալնեմ, բայց խեղջ գյուղացու, ինչու չէ նաև քաղաքացու համար հեչել լավը չեն կարկտաբեր ամպերը, մարդկանց աշխատանքը հավասարած նմա զերոյին, այդ ամենավ վատնա։ Հելը հասելա նաև ստեղ ջուրը անձրևը, սենց սեղանի ծածկոցը պճացրել, որովհետև են ուժ գնության ու են աստիճանի քամի էր, որ ես ինքս սարսափում էի։ Մի այլ կարգի, հիմա ես սարաոթին, մակուրոթին, մեր ու տղան նստելու ենք, ու վայել ենք, երևի թե ձեզ ասեն բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք վաղն առավոտից, ես դույլն էլ, ստեղ կարելի ատնել, հետս բարձացրի նաև մի ցելի արջուրս, առավատ մորացել է։ Դույլը դնեմ, ջուրը կլծվի, ծաղիքները կճրվի։ Ճիշտ տեղում էլ դրեցի, այս ենց բան էր։